Եվ Գողիաթ բարձրացնելուն հերոսը եկած էր Գաթ քաղաքեն, եւ ինքը եկած առաջ քնած, որ հրյաներուն թիմավոր է, եւ ինքը քրեթե 3 մետրեն բարձր էր իր բոյը, շատ բարձր մարդ մներ Գողիաթ, եւ իր վրա քուրխին վրա թռած էր բղինցե քլխարկ, ապահովիչ, եւ իր շորերն ար բղինցե էին, մոտավորապես 65 կիլո էր իր շորերուն գշիրկը, երկաթին գշիրկը, եւ իր ոտքերուն վրա ար երկաթով պաշտպանված էր, երկաթե սուրուն էր, եւ պատրաստ էր գրվելու հրյալերուն թեմ, սուրին քուլուխը միայն 7 կիլո էր, եւ իր առջևեն գկալ էր Վահան փրլողը, իրեն համար Վահան փրլող դղամը կար։ Գողիաթ գայլեցավ եւ գորաց հրյաներուն. Եկեք, ինչու չեք կար գրվելու, ասավ ես բաղստինցներուն չամպիոնն եմ, եւ թուք ձարաներն եք սավուխ թակավորին, ընդրեցեք ձեր մեջեն մեկ հատ մարդ, մեկ հատ տղա, թուք տղա եք, հարց տվա, մեկ հատ տղա մարդ ընդրեցեք, որ կա իմ հետ գրվի, եթե ինձի սպանե, ես բարդվի մերնիմ, մենք կլանք ձեր քերիները, բայց եթե ես իրեն սպանեմ, թուք կլակ մեր քերիները, եւ ես կսեմ հրյաներուն քաղաքին, մարդ մը գրգեցեք, որ ինձի հետ գրվի, երբ որ սավուխ թակավորը եւ հրյաները լսեցին ասիկա, վախեցան, ատքան վախեցան, որ թողալու սկսան, գրված է 11-րդ համարի մեջ։ Հիմա Դավիթ եկավ Սավուխին քաղաքին մոտ, Դավիթը իր հայրին անունը Ջեսե էր, իբրայացի էր, որ Բեթլեհեմ քաղաքին մեջ ծնված էր, Հութա շրջամասին, եւ Ջեսեն մեծ տարիքով մարդ էր այնադեպ, 8 հատ տղա ուներ, եւ Ջեսեին 3 մեծ տղաները, Էլիաբ, Անիբադատ եւ Շիմիան, արդեն քաղաքին ծարայում էին, միացած էին Սավուխ թագավորին, որ գրվին բարձրացնելու թեմ։ Դավիթ ամենը երդասարդ դղան էր, 8 երեխաներ են, եւ Դավիթին 3 մեծ եղբայրները հոն Սավուխի քաղաքի մեջ էին։ Դավիթ կերթար գուքար, որպեսզի օգնե իր հայրին ոչխարները առանձելու Բեթլեհեմ թաշկերու մեջ, կերթար քաղաքը, հետո ետ Բեթլեհեմ գուքար, 40 օր ամեն արդու եւ ամեն իրիգուն բարեստինցիներուն քրխավոր չամպիոնը Գողիաթը գայնեցավ հրյալ քաղաքին թիմացը եւ առաջարկեց, դղամարդ չկա ձեր մեջ, թող կա գրվի իմ հետ։ Օրը Ջեսին ասաց Դավիթին, ասաց, դասը հացերը դար քաղաքի քույր եղբայրներու դուր որ ուտեն, եւ ասաց, դասը գտոր բանինը իրենց կապիտանին նվիրե, եւ նայի ինչ կատարվում է եղբայրներու հետ, ինձի լուրբ է, որ ինչ կա, ինչ կա չկա։ Դավիթին եղբայրները Սավուխին հետն էին, հրյական քաղաքին հետ, Իլիա ծորին մեջ կգրվեին բարձրացնելու թեմ։ Ուրեմն Դավիթ թողեց իր ոչխարները ուրիշ հովիվի հետ, եւ առավոտ շուտ նվերները հավաքելով քնած, ինչպես որ իր հայրը առաջարկած էր, հասավ նե ուր որ գրիվը պիտի լա, դեսավ որ հրյական քաղաքը արդեն պատրաստ արդյունցած էին գերտային գորթեւի գրիվի թաշը, եւ դեսավ որ հիմա արդեն բարձրացնելով հրյաները իրար ու թեմ թիմած կայնած են, քաղաքի թեմ, Դավիթ թողեց իր փերած նվերները հոն մարդումը մոտ, բանվորինը մոտ, եւ քնած, որ իր եղբայրներուն բարև է, եւ երբ որ գխոսներ, որ իր եղբայրներուն հետ Դավիթը, Գողիաթ բարձրացնելով չամպիոնը եկավ արջևը, եւ Դավիթ լսեց իրեն, ինչպես գգորա հրյաներուն վրա, եւ գարաչակե, որ դղամարդ չեք թուք, մեկը չկա, որ գրդական իմ թեմ գրվի, եւ երբ որ հրյա քաղաքը լսեց Գողիաթին, տեսավ իրեն թեմքը, վախեցան, սկսան փախի,
վախել, չգիտեի ինչ միտնեն։ Մեկը ասավ, տեսաս աս Գողիաթը ինչ մեծ հսկա մարդ է, ամեն օր գուկա հրյաներում կչարչարե։ Թակավորը ասել է, հրյաներում թակավորը, Սավուխը, որ ով որ իրեն ներցնե, ատ մարդուն իր աղջիկները մեկը պիտի նվիրե իբր գին, Սավուխին աղջիկները մեկը, եւ ատ մարդը եւ իր ամբողջ ընտանիքը կյանքում մաքս պետք է վճարե, ազատ պիտի ապրի իրենց կյանքը, ով որ ատ Գողիաթին ներցնե։ Դավիթ խոսեցավ ատ զինվորներուն հետ եւ հարցուց ուրիշ զինվորներուն, հրյա զինվորներուն, ինչ պիտի ստանա, ով որ Գողիաթին ներցնե։ Եվ ասավ Դավիթ, աս անաստված Պաղեստենցին ով է, որ հրյակներուն կենթանի աստծո թեմ կխոսի։ Եվ աս մարդ զինվորներ նա նույն բանը ասին Դավիթին, որ ով որ ներցնե, թակավոր իրեն իր աղջիկը պիտա, իրեն փողը պիտա, եւ այլն եւ այլն։ Եվ երբ որ Դավիթին մեծ երեք եղբայրները տեսան, կխոսի որ զինվորներուն հետ, չհայնացան իր վրա։ Թուն ինչ կնես կոր հոս Դավիթ, թուն պետչունիս ոչխարներուն հովիվ ըլալու, առածելու, կնա դուն, չենք ուզեր տեսնել քեզի, հոս եկերես, որ նայս բադրազի մեջ ինչ կատարվում է, վրան գորացին։ Դավիթը ասավ, ես ինչ լի, ինչ հանցան կործեցի, եկա մեկ թեք հարցում հարց տվի։ Եվ քնած Դավիթ ուրիշ զինվորներու հետ նույն հարցը տվավ, նույն պատասխանը ստացավ, եւ վերջապես զինվորները մեկը ասի ասավ Սավուխ թագավորին, որ աս երիտասարդ տղան Դավիթը հարց ու փորձ կրե զինվորներուն, եւ Սավուխը կանչեց, ասա բերեք ինձ Դավիթին։ Դավիթը եկավ թագավորի մոտ, ասավ, մի մտածեր Սավուխ թագավոր Գողիաթի մասին, ես կերթամ կպայքարիմ իր թեմ։ Վայ, Սավուխը ասավ, թուն չես կնար աս Գողիաթին թեմ գրվիլ եւ հաղթել, թուն փոքր երեխա ես, աս Գողիաթը պատրազմական թաշտի մեջ փորձառություն ունի երիտասարդ ժամանակի միջև հիմա, տարիներով փորձառու է, քեզի շուտով կսպանե։ Բայց Դավիթ չի հուսադեցավ, ասավ, ես իմ հայրիկիս ոչխարները եւ այծերը առաձող եմ, երբ որ այրուձը կա, արջը կա, որ ոչխարը քարլուպը կողնա, ես իրեն կհալածեմ, փայտով քունուղը կխփեմ, բերանը կպատրեմ եւ կսպանեմ։ Եվ ասի իրեն եմ թե այրուձներու, թե արջերու, եւ նույնը գնեմ աս Պաղեստինցի անաստված մարդուն, Գողիաթին, որ աստծո, կենթանի աստծո թաղակին թեմ կխոսի։ Աստված դերը ինձի ազատեր է, այրուձին պերանեն եւ արջերուն պերանեն, եւ ինձի կազատե աս Պաղեստինցին ցերքը։ Սավուխ թագավոր վերջապես լավ քնա եւ աստված քո հետ։ Վերջը Սավուխը դվավ Դավիթին իր քլխարգը երկաթե, իր շորերը երկաթե, Դավիթը վրան թռավ, սուրն ակապեց, մեկ երկու քայլ առավ, տեսավ որ չեղավ, շատ ծանր է իր համար, ինքը մարմինը վարժված չէ, ինքը կյանքում փալակի մեջ չէր ծառայած, չէր արքիդեր ինչպես պիտի կործացե այդ սուրը եւ այլը, ինքը պատրաստ չէր գրիվ ներելու թշնամի իթեմ։ Ուրեմն ետ տվավ այդ շորերը թակավորին, ասավ չէ, չեմ ուզել, ասով չեմ գնալ կործացել, քնած քետին մեջ էր հինգ հատ քար վերցուց, փոքր քար էր, եւ միայն իր հովիվի փայտը ցերքը, եւ այդ հինգ քարերով քնած ծորը իջավ, որ գրվի Պաղեստինցի Գողիաթին թեմ։ Գողիաթ քարելով եկավ թիմավորելու Դավիթ, եւ ձաղրեց Դավիթին, ասավ, ես շուն եմ, որ եկերես փայտով, որ ինձի ծեծես, եւ հայոյեց Դավիթին եւ Դավիթին աստծո, ասավ, երկու հոս Դավիթ, քեզի սպանեմ, թռչուններուն գերակրեմ, որ ուտեն քո մարմինը։ Դավիթը պատասխանեց Գողիաթին, թուն եկերես իմ թիմացը սուրով, զենքերով, չեմ գիտեր ինչով, բայց ես եկերեմ երկինքի ամբողջ փամագով, մեր դեր աստծո փամագով, աստծո զինվորներով, որուն թեմ թուն բերձեցիր,
Այսօր դերը քեզի պիտի հաղթե, եւ ես քեզի պիտի սպանեմ, եւ քուլուխդ պիտի կտրեմ։ Եվ վերջը քու մերած թիագդ եւ քու զինվոր փանագի թիագները պիտի դամ գերագրեն անասունները եւ թրջունները երկինքի, եւ ամբողջ աշխարհը պիտի գիտնա, որ Աստված կա Իսրայելի մեջ։ Եվ ամեն մարդ, որ հոսք կայնած է, պիտի գիտնա, որ Տեր Աստված կփրկե իր ժողովրդին, ոչ թե սուրով, հավա ինքը մեզի կհանցնե ձեր վրա հաղթանակը։ Եվ Գողիաթ մոտեցավ Դավիթին, որ իրեն մերցրե, գրվի, բայց Դավիթ ավելի շուտ մոտեցավ, վազելով քնած թիմավորելու Գողիաթին, չի փախավ Դավիթ, ավելի առաջ քնած, եւ հանեց իր քարերեն մեկադը, եւ ասաց, «Ռավ, քուլուխին եկավ քարը Գողիաթին, եւ քուլուխին ճագատի մեջը ընկղմեցավ քարը, ապան քրված է»։ Ոչ թե միան խփեց քարը քուլուխին եւ փակ ինգավ քեդին, քեդին չինգավ քարը, ճագատը ջեղքեց, գսե 51-րդ համարի մեջ։ Եվ Դավիթ վազելով քնած սուրը հանեց Գողիաթին սուրը, մերցուց իրեն եւ քուլուխը գտրեց։ Եվ երբ որ բարեսնիցները տեսան, որ իրենց հերոսը մահացել է, վախեցան եւ փախան, վազելով փախան։ Եվ Խլիա փանակը տեսնելով, գորալով իրենց հետևեն քնած, միջև Գաթ եւ միջև Էկրոն, եւ ամեն որ չափոր գրցան մերցուցին բարեսնիցներուն, ամբողջ ճամփուն վրա ճանապարհը բարեսնիցներու թիակները շարվեցան։ Եվ երբ որ հրյական փանակ վերաթարցավ, ամբողջ բարեսցինցի ունեցած, չունեցած ոսկիները, սուրեր, ամեն բան հավաքեցին իրենց նվեր։ Եվ Դավիթ թագավորին բերավ բարեսցինցին քուլուխը, գերթակ որ թևի Երուսաղեմ, որ ռոնցույց տա, որ ինքը ինչ գրավ։ Եվ Սամուխ տեսավ Դավիթը գնաց, ինչ կատարվեցավ, ասավ իր կապիտանին, ասի, որուն դղան է, չեմ գիտեր ասավ կապիտանը, Աբները, քդակի ծիր ով է իր հայրը, թագավորը ասավ։ Եվ երբ որ Դավիթ վերադարձավ, Գողիաթին սպանել են, Աբները բերավ Դավիթին Սամուխի մոտ, երբ Գողիաթին քուլուխը թեր ցերքի մեջ էր, ասավ, «Ի քու հայրդ ով է»։ Սամուխ հարցուց, Դավիթ ասավ, «Իր անունը Ջեսի է, և մենք Բեթլեհեմ կմնանք, Բեթլեհեմցի ենք»։ Փառք Հիսուսին սուրբ անվան, իր խոսքին համար, և տեսակ եղբայրներ, որ աս համարները մեզի կքաչալերեն, որ Աստուծո հետ անգարելի բաները կարելի կթարնան։ Մեկ հատ հարց տամ եղբայրներ, երբ կրնակ հիշել կյանքիդ մեջ օրը, որ շատ վախեցել ես, որ չես գիտեր ինչ պիտի ես, մարդիկ այսօր այդքան կվախենան, ներվային վիճակի մեջ կլինան, պետք է հիվանդանոց երթան, հատուկ թեղերը ստանան, panic attack ունենան, եւ իրենց կյանքը կավրվի այդ վախեն, ոմանք կմահանան վախեն, սիրտը կգայնի։ Եթե թուն անցամ վախեցել ես ադան շատ սոսկալի կերպով, այն ադեն գրնաս հասկնալ հրյաները ինչպես կսկային այդ օրերը, որ 40 օրը, որ ամեն օր Գողիաթ իրենց թեմ գայնեցավ, և իրենց ասավ, «Դուք տղամարդ չեք, եկեք գրվեցեք, եթե տղամարդ եք»։ Եվ իրենք թողացին, գայնած դեղը վախեն թողացին գրված է։ Եվ ինչու վախեցան, քանի որ 3 մետր էլ բարձր էր բոյը, հսկա մարդ էր, շատ փորձառու զինվոր էր, եւ մեկը, ոչ մեկ զինվոր, հրյա զինվոր պատրաստ չէր իրեն թեմը գայնելու, գրվելու, պայքարելու։ Չէին խորիր, որ գրնան հաղթել, գիտեին, որ պիտի մորթվին։ Եվ Գողիաթ կգորար, կփնտրեր, որ տղամարդն իր առջևը գայնի, կմտածեր, որ ասա հրյաները աղջիկ են, տղամարդ չի կա մեջ եղին։ Եվ ամեն օր իրենց վրա կհայոյեր, կձիծաղեր, կձաղրեր հրյաներուն։ Եվ մարդիկ, որ հոն էին, կմտածեին, Աստված փամը չներ, որ նույն Աստվածը, որ Նաշին
տվավ մեզի հաղթանակ, որ նաշին հաղթենք, ամոնայիներուն հաղթենք, չի օգներ, որ սավող թագավորին, որ գողիաթին հաղթենք, Աստված, որ մեզի հանցնեց ուրիշ քանի ասկերուն վրա հաղթանակը, հիմա չի կործածեր, որ սավուխին, որ աս գողիաթին թեմ պայքարի և հաղթե։ Ինչին կսպասեք, որ Աստված, կմտածեինք, որ զինվորները, ինչ կրնագոր, ինչ կատարվում է։ Վերջը կնայեինք, որ գողիաթին, կսեինք, որ Աստված կփնտրեք, որ իսկական դվամարդ, դվամարդ, որ սավուխին պանակին մեջ են թուրս կա և բայքարի։ Եվ որ հրյաները ամալեքին թեմ գրվեցան, սուրքիքի մեջ գրված է, 210,000 հրյա զինվոր կար պանակին մեջ։ Եվ ով գիտե աս պատրազմին ադենա, ատով չապ զինվոր ունեին հրյանը, 200,000 են ավելի զինվոր։ Բայց նույնիսկ 200,000 դվամարդ ընլալով ճակատը, մեկ հատ չի կար, որ գրնար երլեն թիմավորելու գողիաթին պատասխան տալու։ Մեկ հատ դվամարդ չի կար, որ գրնար գողիաթին, թե հույս ուներ, որ գրնա պայքարի և հաղթեր։ Սավուխ թագավորը ինքը ամենե բարձրն էր իր ասկի մեջ, սուրքի երգսե։ Մյուս զինվորներն ավելի բոյ ուներ սավուխ թագավորը։ Եվ ինքնա գվախենար երթալ գրվելու գողիաթին թեմ։ Եվ այսօր, երբ որ մենք գնայինք մեր հայրենիքը, Հայաստանը, մենք արգրդալը գմտածես միտքիդ մեջը, ինչին համար Աստված կսպասում է։ Դեսանք, որ ալիասները, մուսուլմանները եկան մեր թեմ գրվեցան, որ Արցախ։ Եվ դեսանք, որ իրենք ահագին մարդիկ երիտասարդներ ներծուցին հայ։ Եվ մարդիկ կա Հայաստանի մեջ հիմա, որ մտածեն, ինչին համար հատանք եղավ, խիզողվեցանք, ինչու Աստված չոգնեց։ Եվ մենք կտեսնենք նույնիսկ պատրազմեն զատ ընտանիքներ, որ կքանթվին տարբեր պատճառներով, տրամականը կամ ուրիշ բաներ, քանի որ մեղ կա մեր մեջը, և կմտածենք, ինչու Աստված չի փրկել այս ընտանիքները գործանում են, ինչու բաժանում կլինի։ Կտեսնենք երբեմն երիտասարդներ, որ եկեղեցի մեջ մեծած են, և իրենց հավատքը չուրը կգցեն, աթիիստ կթարնան, սատանային ճամփային կերթան, և կմտածենք, ինչու ասանք եղավ, ինչու Աստված թողեց, թույլ տվավ, որ երիտասարդը ճանապարհը շեղե և չի պայքարի Հիսուսին համար, ինչու ապաշխարած չէ այլևս, կյանքը ինգած է։ Եվ աս քարոզը եղբայրներուն համար է, եղբայրներ, քույրերուն թեմ համը չի կա այսօր, բայց կուզեմ դղամարդոց խոսալ։ Եվ գիտենք, որ քույրերն ար պիտի լսեն աս պատկանը, բայց շատ քույրեր կա Հայաստանի մեջ, որ կսպասեն, որ հիմա դղամարդ կա Երևան իրենց կյանքի մեջ, կուզեն դղամարդը, որ իսկական դղամարդ է։ Եղբայրներ, մենք պետք է հասկնանք, որ պատրազմը շարնակվում է, պատրազմը չի վերջանար։ Հազարներով տարի քրիստոնյա հայերը պատրազմի մեջ եղել են մուսուլման թուրքերուն թեմ։ Եվ քրիստոնյա ընլալը խաղմը չէ, ամեն օրվա պատրազմ է, մենք զինվորներ ենք, ամեն մեկ հայ դղամարդ զինվոր է։ Եվ կարևոր չէ, եթե հիմա եկեղեցի մեջ կայնած ենք, նստած ենք, կամ քորձի դեղն ես, ինչ որ գնես, թուն հայ դղամարդ զինվոր ես։ Եվ մեր թիմացը գայնած է գողիաթը։ Գողիաթը ասել չէ մենց հսկա մարդ մը կութեմ գայնած է։ Գողիաթը գրնա լալ, կու քորձի մեջ ու դեղ մարդ ուրիշ մեկը կա, որ քեզի կու վրա կնեղացնե քեզի, կչհայնացնե կամ քեզի կձաղրե, կամ Գողիաթը գրնա լալ, որ թուն փորձառություն ի մեջ ինգած ես, մեղ կործելու, շնուչ ունենելու, քողություն ունենելու, ուրիշին թեմ պամպասելու, Գողիաթը կու մեջը դե,
քեզի կհանդիմանե եւ մենք պետք է չի գայնինք թաթարինք գրիվեն չի փախինք գրիվեն պետք է մեր քարին վրա մեր ժայրը Հիսուս Քրիստոսն է իր վրա պետք է գայնի հայ դղամարդը եւ պայքարի թշնամիին թեմ դղամարդ եղեք պայքարենք երթանք ճակատը գրվելու դղամարդը գարաճնորթ է ուրիշներուն չես նստիր երևը Դավիթը ամբողջ քանակին առաջնորդեց դղամարդը Գողիաթի քուլուղը կճարտե պետք է մենք ադամ դղամարդեր ըլակ ամեն մեկ հայ դղա որպեսի հաղթանակով դուրս գանք դղամարդը ինչ ասել է դղամարդը լավ դղամարդը աստուծո սրտած կսիրե Գողիաթ ինչ ասավ ասավ ես հրյաներում մեջեն մեկա դղամարդ չի գա որ գրնակալ իմ հետ գրվիլ Բայց Դավիթ ինչ ասավ, «Թուն կենթանի Աստծո թեմ խոսացիր, եւ ես հուքամ քեզի կենթանի Աստծո անունով, եւ ամբողջ երկինքի փամագով, որ թուն իրենց բերձեցիր»։ Ավանք պետք է մենք պատրաստենք գրվելու մեր թշնամիին թեմ, երկինքի փամագով։ Երբ որ Հիսուս վերադառնա, Քրված է հայտնիչան քիրքի մեջ, որ երկինքի փամագը ամեն հրեշտակները իր հետ պիտի քաս սուրով, պայքարելու, թշնամին քուլուխը չարտելու, այրուն պիտի թափի Երուսաղեմի մեջ, քանի մետր խորը պիտի լա այրունը քրված է։ Դավիթին սիրտը աստուծո նվիրված էր, ատոր համար ինքը չի վախեցավ։ Զինվորները, որ Հիսուսին կսիրեն, չեն վախենար։ Եթե մեկը աստուծո թեմ կպայքարի, ինքը արդեն գործունեցել է, չի գնալ հաղթել, ով որ ականջ ունի, թող լսի աստուծո։ Դավիթի մեծ եղբայրները վրան խնդացին, վրան չվայնացան, ինչու հոս եկերես, քնա ոչխարները առածե, թուն հովիվ ես, կորչունիս պատրաս մի թաշտը։ Բայց Դավիթ լսեց թագավորին, Թագավորը թույլ տվավ, որ երթագրվի։ Թագավորը հասկացավ, որ աս երդասարդ ուզե թշնամիին քլուխը չարտել, թող երթա, արի տվավ։ Եվ Դավիթ չի լսեց իր եղբայրներուն, ինքը լսեց Աստծո։ Թուն որուն կլսես։ Քո ընտանիքի անդամներուն կլսես, կամ Հիսուսին կլսես։ Եթե իսկական հայ դղամարդ ես, պետք է Հիսուսին լսես։ Քանի որ գիտենք, որ Կյանքի մեջ երբեմն քեզի թեմ կաշխատի քո ընտանիքիդ անդամները գրված է։ Հիսուսը սա վերջին օրերը եղբայր-եղբայրի թեմ պիտի պայքարի։ Բայց մենք Հիսուսին պիտի հնասանդինք։ Աստված կփնտրե որ դղամարդուն, որ պիտի լսե Հիսուսին, որ պիտի հնազանդի Աստծո խոսքին, ոչ թե լսե սրախոսներուն, սուտ խոսողներուն, թավաճաններուն, որ կթավաճանեն հայրենիքը այսօր Աստված գուզե որ թուն իրեն լսես Աստված գուզե դղամարդ որ իր աչքերը Աստծո վրա թեքված է ոչ թե աս աշխարհը ինչ կատարվում է երկինքի մեջ ինչ կատարվում է Երբ որ Սավուխ Աստված ընդրեց Սավուխ որը լա թագավոր ինքը բարձր էր բոյով միշտ ժողովուրդեն Երբ որ Աստված ասավ Սամվելին քնա Բեթլեհեմ եւ մեկը քդիր որ լա հաջորդ թագավորը Սամվելը խորեցավ Իլյավը դելա ասել ասավ Աստծո ընդրածը բայց Աստված ասավ իրեն մի նայիր ես իրեն ներժել եմ Աստված չի տեսներ ուրիշներուն ինչպես դղամարդիկը կտեսնեն Աստված ինքը ուրիշ աչքերով կնայի Թուրսին չի նայի սիրդիտ կնայի հրյաներուն ինչ ասա թուրսեն մաքուր է թե բայց ձեր սրտերը ներս սև է եւ որոն ասա քահանաներուն եկեղեցի հովիվներուն ինչու հրյաները Կողիաթին դեսնելով գթողային վախեն չէին գիտեն ինչ պիտեն քանի որ իրենք գնային Կողիաթին դղամարդու աչքերով բայց Դավիթ տեսավ Կողիաթին աստուծո աչքերով Այսօր թուն եւ ես պետք է նայեմ թշնամին աստուծո աչքերով ոչ թե ինչ որ աշխարհը գսե
Հրյա զինվորները տեսան մեծ սուսկա մարդը իրենց թեմ, որ շուտով իրենց պիտի սպանե։ Դավիթ ինչ տեսավ? Տեսավ գեղդոտ անհավատ հեթանոսը, որ Աստուծո թեմ չի գրնարկայնին այդ հեթանոսը։ Աստված կփնտրեք, որ դղամարդեր, հայ դղամարդեր, որ կտեսնեն թշնամին Աստուծո աչքերով, որ հասկնանք ով է մեր թշնամին։ Աստված ամենահզորն է, ամենասուրբն է, եւ կփնտրե դղամարդեր, որ թշնամին կհասկնան, որ թշնամին ոչ մեկ ուժ չունի Աստուծո թեմ, չի կարողանալ պայքարել Հիսուսի թեմ, պայման մի գործընծրել թշնամին, չի կարելի, որ թշնամին հաղթանակով դուրս գա քրիստոնյաներուն թեմ։ Երբ որ Դավիթ փածածրեց սաբուխտակավորին ինչու գուզե երթալ գրվելու, ասա որ ես այրուցներուն փերամները բադրել եմ, արջերուն սպաններ եմ, եւ ինչ ասա վերջավորությունը, Աստված ինձի ազատել է այրուցին փերանեն, արջերուն փերանեն, եւ աստ հաստատ ասպաղստիցին ցերքենակ ազատել ինձի Աստված։ Ուրեմն Դավիթ իր հույսը դրած էր Աստծո վրա, ոչ թե իր ուժերուն վրա։ Թուն կուհույսիտ ում վրա դրած ես, Հիսուսի վրա կամ ուրիշ մարդիկներու վրա։ Բեջ չեմ ենք մեր հույսը թնենք անոնց, որ 5000 թրան գուտան կամ 10000 թրան գուտան, որ թավաճանես կու երգիրըց։ Մենք պետք է մեր հույսը թնենք Հիսուսին վրա, եղբայրներ։ Մեր հաղթանակը Աստուծո մեջ պիտի գա, ոչ թե 5000-10000 նվեր տվողները։ Արագած 3-րդ գլուխ 6-րդ համարի մեջ գրված է, Աստված մեր ճամփաները կշտկե։ Եվ Դավիթ գիտեր, որ Աստված իր ճամփան կշտկե թեպի Գողիաթ, ուղիղ վազելով գնաց թեպի Գողիաթ։ Աստված չի փնտրել, որ դղամարդ, որ ամենամեծ ցուկը սեվանդիջի մեջ են փրներ հանել, կամ ամենաշատ ֆուտբոլի մեջ խնդակը խփել է, գոլ ստացել է, կամ ամենահզոր 100 կիլո, 200 կիլո, 300 կիլո գրցերը բարձրացնել, Աստված կփնտրեք, որ դղամարդ, որ իսկական ուժ ունի, որ ապ ուժը Հիսուսի մեջ կգտնվի, ոչ թե քու մարմինիդ ուժը։ Աստված կփնտրեք, որ դղամարդ, որ ցերքերը կաշխատին Աստծո համար։ Սաբուխ միայն կմտածեք, որ զինվորի պես, եթե զինվորը գայնի Գողիաթին թեմ, չի գրնան աշխատի ադորդեմ բայքարի, Դավիթին ասավ, պիտի գործընծնես։ Բայց Դավիթ մերժեց սաբուխտակավորին խորհուրդը։ Դավիթ ասավ, ես պիտի երթամ, եւ ոչ այլ սաբուխին սուրը ուզեմ, ես պիտի երթամ 5 հատ քարով թշնամին քուլուխը չարտեմ։ Եվ Դավիթ հաղթանակով դուրս եկավ, քանի որ Դավիթ կնայեր, որ Աստուծո աչքերով պատրաստվի թաշտը։ Մենք եղբայրներ պետք է ըլանք նույնը Դավիթի պես։ Մենք ընենք ինչ որ Աստված ստեղծած է մեզի ընելու համար։ Ամեն մեկ հայ դղամարդու կործ դված է Աստված, թուն ծրակի ունի Աստված։ Ամեն մեկը չէ ստեղծած, որ քարոզ բերե, ասանք։ Ամեն մեկ դղամարդ չի գրնա ավտո սարքել, կամ դուն հավաքել, ռիմոտ անել։ Աստված ամեն մեկուն տարբեր հատկություններ տված է։ Կարող է քու հատկությունդ է, որ թուն գրնաս հարևանին օգնել, երբ որ տեսնաս իրենք պետք ունին բանիմը։ Կարող է քու հատկությունդ է, որ աղոթես երդասարդներու համար, կամ կտենաս դղամարդ երեխամը, որ իր հայրը զոհվեր է բանակի մեջ, եվ այդ երեխային կօգնես, կմեծացնես իրեն, շիտակ ճամփան ցույց կտաս, Աստուծո ճամփան օրենակ կլաս երտասարդին, որ մեծնա հասկնա Սուրբ Գիրքը ինչ է, Հիսուս ով է։ Աստված կփնտրե, որ դղամարդեր, որ գրնան ոտքերու վրա գայնել, Գողիաթ կխորեր, որ իր ոտքերը ական հզոր են, որ մեկը իրեն թեմ չի գրնար գայնել։ Բայց Դավիթ գիտեր, որ ինքը ավելի հզոր ոտքերու վրա գայնած է, Աստուծո ուսերու վրա գայնած էր Դավիթ։ Եվ երբ որ Գողիաթ ծաղրեց Դավիթին, ասավ, թուն եկեր ես հոս փայտով, որ լարձես թե ես շուն եմ, որ ինձ ծիծեցես, բայց Դավիթ ասավ, Աստուծո կենդանի հրյալերու Աստուծո
Panagin tem tum gbaykaris yev tum birzetsir astzo yev aysor astvats kezi im tserkis mech mitantsne kezi piti spannem yev glukhot gdrem hanem David kider vor as paykara piti hakhte voshte ir uzhov haba astzo uzhov mek piti hakhte turkin astzo uzhov voshte mer uzhov astvats chi pndrer vor amene hzor dv marta astvats k pndrer vor քեզի կփնդրեք որ ադ դղամարդուն որ գնա խոստովանին որ ինքը իր ուժը չի հերիքեր ինքը պետք ունի Հիսուսին սորոչունը ցուն պատրաստես այսօր խոստովանվելու որ ցուն պետք ունի Հիսուսին սորոչունը եթե միչեմ այսօր չես խոստովանված ձունգի եգուր աղոթե եւ աբաշխարե խոստովանվիր քո մեղքերը Հիսուս փրկիչին որ քեզի շատ կսիրե որ իր այրունը թափեց Խաչին վրա որ ցուն փրկվիս քո մեղքերուդ համար մերավ ըսե դեր Հիսուս դերե ինձ ես մեղավոր եմ քու ուժով ինձ զորացուր Սուրբ Հոգիով լեցուր եւ այն ադեմ իր զավակը գնաս եւ իրեն հետեւող գնաս իրեն հնազանդող գնաս Հիսուսը սա ով որ ինձ կսիրե ինձ կհնազանդի աստվածաշունչը գարթա նայր նոր գտակարան մեջ ինչ առաջարկներ տված է ինչ հրամաններ տված է Հիսուս մեր կապիտանը, մեր թակավորը եւ հնազանդիր ադ հրամաններով։ Եվ այն ադեն Հիսուսին ուժով գրնաս հաղթել թշնամիին վրա, հաղթանակը քու կդ կլա։ Ադի կփնրեք որ Աստված այսօր մեր հայ ժողովրդի մեջ դղամարդիկ որ իսկական դղամարդ են, որ գիտեն իրենց սրդի մեջ, որ գասկած չի կա, ով պիտի հաղթե։ Աստված մեզի հաղթանակը պիտի տա։ Մի մորնակ աս խոսքերը, մի դի հաղթենք, թշնամին գլուխը պիտի չարթենք։ Եվ Աստված դվավ հրյաներում, պաղստինցիներում չարթեցին, քանի կիլոմետր հալածեցին, ամբողջ ճամփուն երկու կողքերը թիակները կային պաղստինցի մահացածներում։ Եվ կարևոր չէ, եթե 40 օր է կամ 40 տարի դեպե, հաղթանակը մերն է, վերջը վերջո մենք պիտի հաղթենք, թուրքերը չէ։ Գասկած թող չնա ծեր միտքերի մեջ եղբայրը Աստված ամենահզորն է եւ հարց չի գա ով պիտի հաղթե աս մեր պատրաստը հազարներով տարի պայքարեր ենք եւ պիտի շարունակենք պայքարին Աստված կփնտրե որ քաչ զինվորներ վախկոտ չէ քաչ զինվորներ Աստված գուզե որ ցուն իր կործը դնես հիմա քու դունիդ մեջ, քու քյուղիդ մեջ, քաղաքիդ մեջ, գործարանիդ մեջ, Աստուծո համար ծառայես, Հիսուսին քաջ զինվորը ըլաս։ Դավիթ, երբ որ քնած պատրաստելու, չի քնած որ Աստուծո արչեւ ինքը փարի խոսքեր լսե եւ ասեն իրեն՝ «Վա, ինչ լավ քաջ մարդ ես ցուլ»։ Ինքը քնած Աստուծո ներկայացնելու Թուն պետք է Աստուծո ներկայացնես եղբայրս, որ ուրիշներ որ քեզի տեսնեն, քու կյանքդ, ապրած կյանքդ ասեն, աս մարդու մեջ Հիսուս ներկա է։ Եվ այն ադեն կհաղթես, այն ադեն թուն գլաս իսկական հայ հերոս։ Թուն պատրաստես ճակատը երթալու, պատրաստելու թշնամին թեմ, գիտես մեր թշնամին մեղքն է, ոչ թե թուրքը, մեղքը։ Սադանան է մեր թշնամին, պետք է գիտնանք որուն թեմ կպայքարինք։ Եվ ինչպես Դավիթ գդրեց գլուխը Գողիաթին, Դավիթը սուր արջուներ, թանակ արջուներ, թշնամին սուրով գդրեց գլուխը, Գողիաթին սուրով։ Եվ ադի գհիշեցնե ինձի մոնտեն, որ եկավ գրվեցավ 90 թվականներում, քանի հատ թուրքերու թանգերը, զենքերը քրավեց, ասավ Վիդեոները միջև հիմա YouTube-ով դա կգրնակ տեսնեն։ Հասավ թուրքերը մեզի նվիրեցին այսօր 27 թանկ։ Այս մի վնասեք թանկերը, երբ որ հարցագիկ զինվորներում, հայ զինվորներում ուսեն, այդ թանկերը մերը դնան շուտով։ Եվ իսկական է գրցան ցերքերել, որ ամեն թուրքերում շատ զենքերը հայերում ցերքը մնա։ Ուրեմն մենք պետք է ապակ մտածենք, որ արդեն մենք հաղթանակով դուրս պիտի գանք։ Աստված չի քնդրել որ մեկը, որ միան գնստի կփողոքե գերթա միտինգներու, կփողոքե բնությունին թեմ, գնանիկներու պես, աղջիկներու պես։ Ուր էին
նա դղամարդ է եղել, եթե բա դղամարդ է ինձ քիչի կացին 40 օր գրվելու, հիմա դղամարդ եղան։ Եվ ես գիտեմ, որ ադոն ինչպես դու գնան շուտով վերադառնա, եթե մեկը ելել է հրաբարակը, ասե հիմա բադրազ գիտելա, ամեն դղամարդ որ հոսե, պետք է ճակատ երթա, այսօր, գտենաս ջարդոններում ես, մուգերում ես ամենը գերտան իրենց դուները կպախին, կպախեն, կթողան, չենք գիտնար ինչ գիտենեն, կարոր առում մի այն դղամարդ են, որ պետության թեմ խոսին, բայքարին, իրենց 10,000 դրամը ջեբերդին տնեն, իսկական հայ հերոս դղամարդ չեն այդ խոսողները, թշնամին թավաճաններն են, հայ պետության թավաճան են, թշնամին համար փորձողները։ Ուրեմն եղբայրներ, քույրեր, մենք չմտածենք ադանք, հապա մենք փորձենք Հիսուսին քաջ զինվորներ լալ, հերոսներ լալ։ Այս պայքարը, որ հիմա գայնած է, զինաթաթար է, ռուս զինվորը, որ եկել է, ադիկա մեզի օգուտ է, որ գրնան վերագակնվին, զինվին, ժողովուրդը պատրաստություն տեսնի, հաջորդ պատրաստմի, մի խորեր, որ նորեն պատրաստմի չլա, չեն գիտեր, մեկ տարի հետո գլա, 10 տարի հետո, 30 տարի, բայց պիտի ըլլա, և մեր հողերը պիտի առնենք։ Աստված չի պնդրել, որ դղամարդ, որ գրնա ասել, ես ասիլի, ես ավիլի, հպար մարդը Հիսուսին թշնամի է, Հիսուս կսիրե խոնարը, թուն մի քովեր, թուն ինչ գրնաս հնել, թուն ով ես, թուն քով է Հիսուսին, ասե Հիսուս ինչ գրնան է, ինչպես Հիսուս քու կյանքը պրգեց թժողքի գրագի միջել, և հասկցիր, որ Աստված պիտի հաղթե, թուն գուզես ադ հաղթանակին բաժինենալ, ադ է հարցը այսօր։ Եթե այո է պատասխանդ, ուրեմն այսօր ինչպես որ առաջարկեցի, ձունի եգուր, քու դունիդ մեջ, ապաշխարե և Հիսուսին քաջ հերոսը դարձիր, աղոթենք, փառք ունենք քեզի Տեր Հիսուս աս պատկանին համար, կխնդրենք, որ թուն բդղապերը ես, աս խոսքերը, որ լսեցինք, ամեն մեկ սիրտի մեջ, որ արձանագրեցավ, թուն ձլե, աս խոսքը թող բդուղպերը, մեր հայ ժողովուրդը ոտքի կայնի, քաջ հերոսներ դառնանք, որ քեզի կծառայենք, որ քու առջևը կխոնարհենք, որ քեզի կբաշտենք, Հիսուս, թուն ես մեր հույսը, մեր հույսը քու վրա թրացենք, հիմա նորոգ է մեր սրդերը, մեր յանքը, մեր քաղաքը, մեր երկիրը, և մեզի ըրե իսկական դղամարդ քաջ զինվորներ, Հիսուսի անունով, ամեն, ամեն։